καλώς σαν δράκαμ, όπως ο Μερίν, με κοιμά. Την κρέθα για δράκα στον έγκο, εσύ που κουμέν και φορ. Ας γενζόβεις και να κομμερίς ετώ, ναι κάθελεν. Άρα σαρκουτσον μερ, μας τα κοιτά κανάς να χαμπίν, βόλαβε να κάνε πέτ και κανάρκη δράν, κανάρκη να έω. Από ξέρε να χατζερνοδί, χανραπετήσαν να χαγκάιε και βαρθέν. Հաջորդ կարորյա իմ ներկայացնի, թե որ առաջարկներին եմ թունվել։ Տեղեկացնեմ ձեզ, որ աշնակցունը ևս շուրջ 30 առաջարկություն է ներկայացրել, դրանք վերաբերում են գրեթե բոլոր գլուխներին սահմանադրության և մարդու իրավունքների բաժնին և սոցիալական իրավունքների իրականացման մեխանիզմներին և բնականաբար կառավարման համակարգին մյուս ոլորտներին։ Նախնական քննարկում ենք ունեցել ենք մասնագիտական առնախումբի հետ, սպասենք, թե որ մասը կընդունվի։ Այսքանը սիրով փորձենք պատրաստել Արտակ Բալունյանին։ Ձեր սահմանափակ կամ անսահմանափակ հարցերի պատասխան պատասխան։ Պարոն Վարդանյան, ուզում եմ հասկանալ այս ամենայնի մամուլում տեղեկությունը հենց այնպես չի լինում, չկային հակասություններ տանը պարոն Մինասյանի հետ, միշտ համակարգիք եք եղել։ Ես նախ համաձայն չեմ այն տեսակետի հետ, որ մամուլում միշտ որևէ բան, այսինքն հենց այնպես չի լինում։ Մամուլում այնքան բան է հենց այնպես լինում, օրինակ այսօր մի ֆոտո էր տպագրվել, հիմա 3 հոգի հանգիստ էր մեր Լուսարկի Արմեն Մովսյանի օկյանգիստներ, օկյանգիստի ժամանակ մարդիկ մտնում են ցավացում են, դուրս են կանգնում զրուցում են։ Այդ ֆոնի վրա կատարված լուսանկարի քննադատականներ տվել ասել, որ սա ինչ է նշանակում, սա նշանակում է կոալիցիա Ռուբեն Հակոբյանի վերադարձի վայր, օրինակ ես դրա մեջ որևէ հիմք չեմ տեսնում։ Ընդհակառակը շատ հազվադեպ է պատահում, որ մեր ցավոք մամուլում հարաբերակումները հիմք են ունենում։ Հակասություններ բնականաբար ոչ, մենք մի կուսակցություն ենք, մենք ընկերներ ենք, մենք իշերցերը կիրարետ աշխատում ենք, բայց որ կարող են լինել հարցերի վերաբերյալ տարբեր մոտեցումներ, տարբեր տեսակետներ, շատ բնական է, ամեն մեկը սահմանազականություն ենք, ամեն մեկը մարդ ենք, բայց դուք մեր կուսակցությունը ճանաչում եք, մենք քննարկում ենք հարցերը, բոլոր կարծիքները լսվում են, կայացում են որոշում, որ իրականացում են արդեն բոլորը միասին, անկախ նրանից իրենք այդ տեսակետին համաձայն էին, թե համաձայն չէին։ Մի փնտրեք բան, որը անհնար է, ժողովուրդ ջան, 25 տարի է, որ Հայաստանում է դաշնակցությունը, միշտ այդ փորձերը եղել են ղեկավարության ու շարքերի միջև, ղեկավարության տարբեր անդամների միջև, տարբեր խմբերի միջև, չի հաջողվել, չէ։ Բայց դա ես ունեմ ձեզ, էլի չի հաջողվել։ Աշխատանքային ընթացք է, տեսակետներ կարող են լինել, բայց հակասություն մի փնտրեքի զուր է։ Պարոն Վարդանյան, Ռուբիկ Հակոբյանից ունեք դիմում կուսակցություն, կուսակցությանն անդամագրվելու և ոչի ճակատի գործողությունները այսօրվանից հանրահավաքային բնույթ են ստացել, դեռ սահմանադրական բարեփոխումների կամ փոփոխությունների նախագծի քվեարկությունը արդյունքում է, հնարավոր է դաշնակցությունը մտքափոխվի և ոչի ճակատին միանա, թե ոչ։ Երկու հարցի պատասխանն էլ ոչ է։